Երկրի եղանակն է եթերում, բարև ձեզ։ Մեր երկրում նոյեմբերի վերջին օրերին մեծամասամբ սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Նոյեմբերի 28-ի գիշերն առանձին շրջաններում կդիտվեն տեղումներ, լեռնային գոտիներում թաքցիան տեսքով։ Օդի ջերմաստիճանը 3 շաբթի կնվազի 5-ից 8, չորեք շաբթի գիշերը եւս 2-ից 4 աստիճանով։ Շիրակում եւ Կոտայքում 2 աստիճան ցրտից 5 աստիճան տաքություն է սպասվում։ Գեղարքունիքում մինչեւ 3 աստիճան ցուրտ կլինի։ Լոռիում եւ Տավուշում կդիտվի 3-ից 10 աստիճան տաքություն։ Արագածատնի լեռնային գոտիներում կանխատեսվել է 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, իսկ նախալեռներում ջերմաստիճանը կտատանվի 5-ից 8 աստիճանի միջակայքում։ Արարատում եւ Արմավիրում համեմատաբար տաք է, կդիտվի 8-ից 11 աստիճան տաքություն։ Վայոցձորի լեռներում եւ Սյունիքի նախալեռներում կանխատեսվել է 1 աստիճան ցրտից 5 աստիճան տաքություն, իսկ Վայոցձորի նախալեռներում եւ Սյունիքի հովիտներում ջերմաստիճանը կտատանվի 8-ից 16 աստիճանի միջակայքում։ Երևանում նոյեմբերի 28-ից 3-ը սպասվում է առանձնատեղումների եղանակ, իսկ գիշերվա ժամերին կտեղա անձրև։ Օդի ջերմաստիճանը գիշերը կանխատեսվել է 2-ից 4, ցերեկը 7-ից 9, երեկոյան 3-ից 5 աստիճան։ Եղանակային կանխատեսումներն այսքանն էին, այժմ ծանոթանանք աշխարհում տեղի ունեցողին։ Մոսկվայում ցիան և եղանակային անբարենպաստ պայմանների հետևանքով առնվազն 35 ավիաչվերթ հետաձգվել է, իսկ 4-ը չեղարկվել է Մոսկվայի Վնուկովո, Դոմոդեդովո և Շերեմետովո օդանավակայաններում։ Տեղական հիդրոմետ ծառայության տվյալներով առաջիկա օրերին ցիան ակտիվ տեղումներ են սպասվում Մոսկվայում։ Այնտեղ մոտավոր հաշվարկներով 1 օրում կարող է տեղալ ցիան ամսական նորմայի 50%-ը։ Տրանսպորտի նախարարությունից տեղեկացնում են սպասվող անանցանելի ճանապարհների, խցանումների ու ճանապարհատրանսպորտային վտանգների մասին։ Եղանակային անբարենպաստ պայմաններ են նաև Սոչիում։ Առաջիկա օրերին սպասվում են ուժեղ քամիներ, անձրև ու ամպրոպ։ Համացանցում տարածվել է տեսանյութ, թե ինչպես է ծովի ալիքը մոտ 6 մետր առաջ գալիս հարվածելով բնակելի շենքերին և հյուրանոցներին։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, կհանդիպենք վաղը։